Նախքան տեսանյութին անցնելը խնդրում եմ միանալ լուրեր Հայաստանից էջին։ Փայլակ Ուրուսյանն իր Facebook-յան էջում գրել է. Արայի Թավշե հեղափոխության եւ Նիկոլի Հաշվին առայժմ ազատության մեջ գտնվող, բայց անշնորհակալ նախկին իսաններ։ Այսօր երկար մտածելուց հետո ասի փորձեմ ձեր թունավոր ուղեղն ու լեզուն դաղցի տերևներով հրամցնեմ եւ հանգիստ խոսենք։ Այ ոչ ու փուճագրավներ երամ, այ անմեղ իսաններ, այ անմեղ աղվեսներ, այ ոչ տեսել եմ, ոչ լսել սուտ գողականներ, ես ի՞նչ եք ուզում ժողովրդից ու Նիկոլից։ Այդը հասներ, այն ժամանակ ժողովուրդը ընդվզում էր եւ ձեր հրաժարականն էր պահանջում, որովհետեւ պատճառ կար։ Այն էր, որ դուք 1998 թվականից բռնազավթել էիք Հայոց պետականությունը, որտեղ բոլորը բոլորին դեմ էին, ամենուր կոռուպցիա էր, ալանթալան ու սպանություններ։ Այդը հասներ, բա այսօր ի՞նչ պատճառ ունեք ընդդիմանալու ժողովրդին ու Նիկոլին։ Ավելին ասեմ, մինչև հիմա մոնղոլ թաթարի դեմքով վիտոտեսակի արտադրանք ունենք, ով մինչ օրս սադրում և պառակտում է Արցախ-Հայաստան միասնությունը։ Ժողովուրդ ջան, եղեք առողջ և զգոն, այոն լինելու է 90%-ից ավելի։